Զավեշ տալին այն է, որ Նարեկը 18-ից սկսած հետապնդվել է բացառապես հրապարակային խոսքի համար, քննադատական խոսքի համար։ Ինչպես արդեն ասացի, հետապնդումների ալիքը նոր թափ էր ստանում ժամանակի ընթացքում։ Կարող եմ ինձ համար հիշարժան մի դեպք պատմել հետապնդումների մասին։ Խոսքը 2019 թվականի մասին է։ Ավելի կոնկրետ փետրվարի 8-ին, մեր առաջնեկի ծնվելու օրը։ Ծննդատանն էի արդեն, երբ իմացա, որ Նարեկին հրավիրել են 6-րդ վարչություն։ Ու դե գիտեի, որ Նարեկն ինձ չի թողնի մենակ, ինքը գնա ներկայանամ։ Արդեն սպասում էի, որ գալու են հիվանդանոցից բերման ենթարկեն։ Անընդհատ նայում էի պատուհանից, որ տեսնեմ հո չեն եկել։ Բայց լավ է, փաստաբանին հաջողվել էր բացատրել իրավիճակը եւ այլ օր պայմանավորվել Նարեկի ներկայանալու համար։ Այնպես որ շինց ու գործերի թիրախ դառնալը նորություն չէ մեզ համար։ Տարիների ընթացքում արդեն որևէ հանգամանք չի մնացել, հետապնդման որևէ առիթ չի մնացել, որ մեզ զարմացնի։